Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մարտի 20-ին կարնանային օրը հավասարն է եւ հայկական զադիգը։ Արեմտյան Հայաստանի Խարպերտիա Սեփասյանը անգերու մեջ երկրաշարժ եղել ունեցել է։ Արցախի նախագահի կայացած խորհրդակցության քննարկվել են Ստեփանագերդի եւ Շրջաններու ծրագիրներու հարցերը։ Իրավիճակը Սուրյո մեջ, Իտալիա մեջ կորոնավիրուսի զոհերութիվը կերազանցեց Չինաստանի ցուցանիշը։ Ասկայն պատկերասրահի մեջ փածված Թալի եւ Պիկասո ցուցահանդեսը երկարացեկվի։ Այսօր երկրի միջազգային օրն է։ Սիրելի հայեր, այսօր մարտի 20-ին կարնանային օրը հավասարն է եւ հայկական զադիգը։ Այս տարի հայկյան սրբազան դոմարը Գրիգորյան դոմարով մարտի 20-ին սկիզբ կառնե։ Հետևաբար վաղը արեք ամսվա արեք օրն է։ Գանխավ կշնորհավորեն բոլոր հայերը զադիգի գավակցությամբ եւ գմախտեմ առողջություն, արեք շադություն եւ հաջողություն։ Արևմտյան Հայաստանի Խարպետ նահանգի Սյուրիջի շրջանին դեղի ունեցել է երկու երկրաշարժ՝ Ռիխտերի սանդխագով 5 եւ 3.6 բալ ուշնությամբ երկրաշարժները զգացվել են Հարագից շրջաններուն, ինչպես նաեւ Խարպերտի Գետրոնին ու Խավարներուն մեջ։ Սեպաստիո մեջ քետնեն 19 կիլոմետր խորության վրա 4.2 բալ ուշնությամբ երկրաշարժ գրանցվել է։ Երկրաշարժը զգացվել է նաեւ Թոքատի դարածքին։ Ըստ նախնական դվյալներու զոհեր, ավերածություններու վիրավորներ չկան։ Արցախի Հանրապետության նախակաբակ Սահակյանը մարտի 19-ին կայացուցել է աշխատանքային խորհրդակցություն Հանրապետության շրջվարչակազմի ղեկավարներու եւ Ստեփանագերդի քաղաքապետի մասնակցությամբ։ Քննարկվել են շրջաններու եւ մայրաքաղաքի մեջ իրականացվող ծրագիրներուն վերաբերող հարցեր։ Առանցին ուշադրություն դարձվել են նոր կորոնավիրուսի թեմ պայքարի ուղղությամբ իրականացվող միջոցառումներուն։ Երկրի ղեկավարը ընդգծել է բոլոր անհրաժեշտ բժշկական բարականերն ու ախտահանիչ միջոցները ձեռք բերելը, նաեւ բնակավայրերուն մեջ ախտահանման աշխատանքները համագարկված ձևով իրականացնելու անհրաժեշտությունը։ Խորհրդակցության ներկա եղած են պետ նախարար Գրիգորի Մարտիրոսյանը, պաշտոնադար Այլանցեր։ Սանանյուզ լրատվական գործակալությունը հայտնել է, որ Հալեբ նահանգի Թելերիֆատ շրջանին գրգին զինված փախումներ տեղի ունեցել են քրդական խմբավորումներու եւ Անկարայի գոմե հովանավորվող ուժերու միջև։ Թուրքական դաշնակիցները հրետանային գրակփացեր են Մարանազի, Ալմալիքիայի եւ Ալկամիայի բնակավայրերուն վրա։ Հրետագործության հետևանքով դուժեր են այս քաղաքներու բնակելի թաղամասերը, սակայն զոհեր բարեբախտաբար չկան։ Թրքական երեք ռազմական շարասույն ընդհանուր արմամբ փակացած 90 միավոր զրահաբատները վերաթիրքավորվել է Իդլիբի հարավին։ Քիչ անց դեղեցություն տարածվել է, որ ռազմական շարասույներն մեկը հարձակման ենթարկվել է Հուրեսդդին խմբավորման զինյաներու կողմէ, թեպքը դեղի ունեցել է Մուխաբալ բնակավայրի մոտակայքին։ Գհաղորդվի երկու սպանված թուրք զինվորականներու եւ շուրջ 1 տասնյակ վիրավորներու մասին։ Իտալիա մեջ կորոնավիրուսի զոհերութիվը մարտի 19-ի երեկոյան հասել է 3405-ի, միայն մեկ օրվա մեջ մահացել է 427 մարդ։ Փաստորեն Իտալիա մեջ այդ վարագեն արդեն ավելի շատ մարդ մահացել է, քան Չինաստանի մեջ, որ գահամարվի նոր կորոնավիրուսի բարձրագետը։ Չինաստանի մեջ մարտի 19-ի թրությամբ կորոնավիրուս են մահացածներու թիվը հասել է 3245 մարդու։ Ընդհանուր հաշվով մարտի 19-ի երեկոյան թրությամբ աշխարհի երեսին քրանցվել է կորոնավիրուսով վարակման մոտ 240,000 թեպք, վախճանվել է մոտ 10,000 մարդ։ Թալի եւ Պիկասո ցուցահանդեսուր ներառնված են երկու մեծերու ավելի քան 200 աշխատանքներ, քանդակներ, խեցեղեն, գրաֆիկական եւ հաղճաբակյա գործեր։ Ասկերու արվեստ հիմնադրամի նախագահ Մեքենաս եւ հավաքորդ Ալեքսանդր Շատրինի անձնական հավաքածոյեն՝ բիդի երկարացեկվի։ Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցին այսօր մասին հայտնեց Հայաստանի ազգային պատկերասրահի մամուլի ծառայության պատասխանատու Անուշ Նիկողոսյանը։ Պատկերասրահի դնորեն Արման Զադուրյանը համացայնության եկեղեցու ցահանտեսը երկարացեկելու շուրջ հավաքորդ Ալեքսանդր Շատրինին հետ։ Բայց մենք չենք կնար հստակեցել, թե ցուցադրությունը որքան ժամանակով պիտի երկարացեկվի։ Այդ պայմանավորված է կորոնավիրուսի դարացման հետևանքով երկրներ ներսստեղծված իրավիճակով, նշեց Նիկողոսյանը։ Մագի նախաձեռնությամբ ամբողջ աշխարհով 1 մարտի 20-ին կնշվի երկրի օրը Earth Day, ընդ որում միջազգային դոների օրացույցով կա երկրի երկու օր, այսօրվանը կնշվի քարնանային գիշերահավասարի օրը, իսկ երկրորդը ապրիլի 22-ին։ Առաջինն ունի խաղաբահ և մարդասիրական ուղղվածություն, երկրորդը բնապահպանական։ Մարտի 20-ի ամսաթիվը երկրի օրվա համար Մագի գոմե 1971 թվականին ընդդրվել և պաշտոնապես հաստատվել է այն պատճառով, որ ան կհամընկնի քարնանային գիշերահավասարին հետ, երբ մոլորակի գենսապանական ռիթմը կփոխվի և կտեղափոխվի իր զարգացման նոր փուլին, երբ բնությունը կարթնա և կթարմանա, կփոխանցի կալենդը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անանյա Հովսեփյանի կատարողությամբ ճանապարհը սինդավ Թիֆլիս ստեղծագործությունը։
լցվավ մեջնիմ սրտիս, բարևարավ սիրականիս, Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արիոմեդիան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։